Պարզվում է էպոսագիտությունը մեր երկրում այնքան եկամտաբեր է, որ էպոսագետ նախագահի թեկնածու Վարդան Սերսյակյանը պատրաստ է սեփական միջոցներից վճարել իր ապագա մրցակից նախագահի թեկնածու Ռաֆի Հովանիսյանի 8 միլիոն դրամ ընտրագրավը։ Անակնկալ առաջարկությունը Ռաֆի Հովանիսյանը չի լսել, Միացյալ Նահանգներում է։ Շարանգություն կուսակցության մամուլի քարտուղար Հովսեփ Խուշուդյանին առաջարկը պակաս չի զարմացրել, միայն չի հասկանում, թե ինչից է Սերսյակյանը վերցրել, որ Ռաֆի Հովանիսյանը ընտրագրավի կարիք ունի։ Էպոսագիտությունը Հայաստանում բարձր է բավականին շահութաբեր գործունեություն է եւ էպոսագետները կարող են այդպես հեշտությամբ 8 միլիոն դրամ նվիրաբերել իրենց մրցակիցներին։ Ինչու Ռաֆի Հովանիսյանը լրագրողների հարցին Սերսյակյանը պատասխանում է. նա ընտրություններին կեղծիքի չի գնա, խոշոր նվիրաբերության համար էպոսագետը մի պայման ունի։ Եթե Ռաֆի Հովանիսյանը չկարողանա հաղթարել 5% անոնցարկելքը, Ռաֆի Հովանիսյանը այս գումարը կարող է չվերադարձնել։ Իսկ եթե կարողանա հաղթարել 5% անոնցարկելքը, բնական է պետությունը այդ գումարը վերադարձնում է թեկնածուին, Ռաֆի Հովանիսյանը պարտավոր է այս գումարը վերադարձնել ինձ։ Հանգանակության մասին Ռաֆի Հովանիսյանը խոսել է, սակայն խոսքը եղել է Քարոզ Արշավի մասին, ոչ թե ընտրագրավի, պարզաբանում են ժառանգություն կուսակցությունում։ Մի խնդիր էլ կա. մեկ անձը իրավունք չունի այդքան մեծ գումար նվիրաբերել որևէ կազմակերպության, սա օրենքի խախտում է։ Չէի ուզենա, որ պարոն Սեդրակյանը այս անցման ընթացքում էպոսագիտությունից դեպի քաղաքականություն նաև կատարի օրենքի խախտումներ։ Էպոսագետը իր այս քայլը ժառանգության հետ կանխավ չի համաձայնեցրել, ասում է, սա իր բարի կամքի դրսևորումն է։ Ես գոռոզ մարդ չեմ, եւ եթե ինքը համաձայնվի, ես ինքս կտանեմ իրենց կուսակցության գրասենյակ, պարտադիր չէ, որ ինքը գա։ Եթե պարոն Սեդրակյանը պատրաստվում է հանել իր թեկնածուը կամ չառաջադրվել նախագահական այս մրցապայքարում, այլ սատարել Ռաֆի Հովանիսյանի թեկնածությունը, կարծում եմ, որ օրենքի շրջանակներում թույլատրված ցանկացած միջոցների մենք շնորհակալ կլինենք։ Միջդեռ նախագահի առատաձեռն թեկնածուն վստահ է իր հաղթանակում, դրա համար էլ առաջադրվել է հույսն իր նախընտրական ծրագիրն է, որի հիմքում Սասնա Ծռեր էպոսն է։ Սասնա Ծռեր էպոսը մրցակցությունից դուրս է։ Ոչ Ռաֆի Հովանիսյանը, ոչ որևէ մեկը չեն կարող դիտվել որպես մրցակից։ Աննա Գրիգորյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։